Jimmy, Shanahani. Ayo, Mayrik. Mangalu, Jimmy. Հիանալի օրը, որ ես քայլեմ, իսկ եթե ես կանգնեմ, ես կպայթեմ։ Բարև, Սթիվեն, ես ինչ օրեցիր։ Ահ, անուն ինչա։ Իր անունը Դեվիդը։ Բարև, ես Դեվիդն եմ։ Շուտին կարա դուրս կխաղալու։ Իհարկե։ Բահաբ, ես սոված եմ։ Բարև, սոված եմ, ես պապան եմ։ Խես ինձ ենց անվանել։ Դու մեռնելու ես։ Մենք սաղս ենք մեռնելու։ Ահ, Թիթեր, սերս չէ։ Նա արդեն իմն է, Ջոն։ Իսկ դու սոված ես։ Չէ, ես գիժ եմ։ Ուպս։ Կներեք, դուք ուտելու եք սա։ Դե։ Չէ։ Բայց դուք կարող եք։ Շնորհակալ եմ։ Ես սիրում եմ գնացքներ։ Կարծես ես սղի եմ։ Ես կբացատրեմ։ Մենք պետք է լինենք ուղակի ընկերներ։ Մայրիկ։ Օհ, հետաքի այս ինչա։ Օհ, հիմա ես գեմ։ Հա։ Հայ, ուզում ես իմ հոր ձևերը թափեմ։ Իհարկե։ Հա։ Ծիծաղալու էր։